Բարև ձեզ, սիրելի բարեկամ, ես ուրախ եմ ողջունել ձեզ իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի YouTube-յան ալիքում, և եթե դուք առաջին անգամ եք դիտում այս վիդեոները կամ բաժանորդագրված եք ալիքիս, հորդորում եմ ձեզ անպայման բաժանորդագրվել, քանի որ այստեղ և միայն այստեղ դուք կգտնեք և ճշգրիտ կանխատեսումները, ինչպես համաշխարհային իրավիճակի զարգացման, այնպես էլ Հայաստանի ապագայի մասին, և իհարկե ալիքում առկա են կանխատեսումները կենդանակերպի բոլոր նշանների համար, ինչպես տարվա կտրվածքով, այնպես էլ ամսվա կտրվածքով, արդեն պատրաստ են հունիս ամսվա կանխատեսումները, այնպես որ եթե չեք դիտել, անպայման դիտեք այդ հետաքրքրագույն վիդեոն 12-ը մեկում, շուրջ 3.5 ժամանոց վիդեո է, և իհարկե ամեն շաբաթ, սիրելի բարեկամներ, ես ներկայացնում եմ գալիք շաբաթվա կանխատեսումները, աստղացույց լուսնացույցը և կանխատեսումները նաև կենդանակերպ բերի նշանների համար, որոնք լինում են սովորաբար վիդեոյի վերջում, այնպես որ դիտեք վիդեոն մինչև վերջ, որպեսզի մշտապես տեղեկացված լինեք այն մասին, թե ինչ է ձեզ սպասվում մոտ ապագայում։ Անցնենք ներածությանը, սիրելի բարեկամներ, իսկ այնուհետև ես կներկայացնեմ գալիք շաբաթվա, այսինքն հունիսի 10-ից 16-ը, աստղացույց լուսնացույցը և կանխատեսումները։ Սիրելի բարեկամներ, ինչպես տեսնում եք, զարգացումները գնալով թեժանում են, և այդ բոլոր, այն բոլոր իրադարձությունները, որի ականատեսն ենք մենք լինում հունիսի սկզբին, ցույց են տալիս և գալիս են ապացուցելու, որ ամենասարսափելին և ահավորը դեռ առջևում է, սիրելիներս, ես կանխատեսել էի հունիսը Հայաստանի Հանրապետության համար շատ ծանր և բարդ ամիս, և այդ կանխատեսումները ցավալիորեն սկսում են իրագործվել, այժմ դուք տեսնում եք, որ իսկապես զարգացումները շատ այսպես խառն են, բարդ են բավականին, և խորհրդանշական են շատ, հիշեցնեմ, որ 3 հունիսի 6-ի երեկոյան այս վիդեոն ես տեսաձայնագրում եմ հունիսի 7-ին, և հունիսի 6-ին տեղի ունեցավ Երևան Սևան ավտոմայրուհու 3-րդ կիլոմետրի վրա բենզալցակայանի պայթյուն, որի ստուժեցին, տուժել են 7 քաղաքացիներ, այս պահի դրությամբ 2 քաղաքացի գտնում է ծայրահեղ ծանր վիճակում և վերակենդանացման բաժանմունքներում են, մնացածը ստացել են քիչ թե շատ մեղմ վնասվածքներ այս պայթյունի հետևանքով։ Սիրելի բարեկամներ, սա շատ խորհրդանշական պայթյուն է, ինչու, որովհետև այդ պայթյունը տեղի ունեցավ նորալուսնի օրը, այսինքն բոլոր այն իրադարձությունները, որոնք տեղի են ունենում կարևոր հանգուցային կետերում, լուսնային ամսվա կլինի, խավարումներ կլինի կամ այլ կարևոր մոլորակային պարբերաշրջաններ կլինի, նրանք ունեն հատուկ նշանակություն և հատուկ այսպես վերծան կարիք։ Ես գիտեք, որ 10 տարի շարունակ ընթերցել եմ ձեռագրերը Մատենադարանում, և այնտեղ կային այսպես կոչված լուսնացույցեր, որտեղ ներկայացվում էր լուսնի դիրքերը, և այդ դիրքերը ուղեկցող խորհրդանշական ինչ-որ իրադարձությունների բացատրություն էր տրվում, այսինքն օրինակ լուսինը խոյ նշանում, երևաց մուգ կամ կրակը խոսեց, այսպիսի հետաքրքիր այսպես իրադարձությունների և դրա մեկնաբանությունը, թե ինչ է դա նշանակում, բնականաբար այն իրադարձությունները, որոնք տեղի են ունենում նորալուսնին, լիալուսնին կամ տարվա այլ հանգուց, ոչ միայն ամսվա, նաև տարվա հանգուցային այդ կետերին մոտ, մոտակայքում, նրանք մեծապես ազդում են հետագա զարգացումների և իրադարձությունների վրա, և այս պայթյունը իհարկե այս սարսափելի ողբերգությունը
Բնականաբար շատ չարագուշակ կանխատեսում է տալիս գալիք այսպես լուսնային ամսվա համար, և նա մանավանդ, որ գիտեք, որ մոտակայքում է գտնվում նաև ամառային արևադարձի կետը, որովհետև հունիսի 21-ին մենք կունենանք ամառային արևադարձ, այսինքն և արևադարձից առաջ է, և նորալուսնի օրն է, որը շատ խորհրդանշական է և բնականաբար բուժում է նոր արհավիրքներ Հայաստանի Հանրապետության համար։ Այժմ մի փոքր վերլուծենք Պայթյունի քարտեզը ըստ բաց աղբյուրների, որոնք տարածված են լրատվամիջոցներում։ Մենք գիտենք, որ Պայթյունը տեղի ունեցել հունիսի 6-ին Երևանի ժամանակով 23:15 րոպեին, կամ դրա մոտակայքում, ու հնարավոր է 11-ին, այս 23-ին կամ 15 րոպե այս կողմ կամ այն կողմ, բայց դա հիմնականում էական չէ։ Այժմ մենք վերլուծենք այս Պայթյունի քարտեզը, մենք տեսնում ենք ծագող Պլուտոն մոլորակը չարաբաստիկ, ավերիչ Պլուտոն մոլորակը մեկ աստիճան ջրհոսում է, և տվյալ հորոսկոպի, այսինքն տվյալ Պայթյունի ժամադիտակ, այսինքն ծագող նշանը մենք տեսնում ենք 28 աստիճան այդ եղջյուրում, այսինքն դա Մարս մոլորակի փառավորման աստիճանն է, որը նշանակում է ավեր, որը նշանակում է պատերազմ, որը նշանակում է զոհեր, այդ կոնկրետ այդ աստիճանը։ Եվ ծագող Պլուտոնը խոսում է այն մասին, որ սա հավանաբար ինչ-որ նաև պայթեցում է տեղի ունեցել, այսինքն արհեստական ձևով, հնարավոր է նաև արհեստական ձևով մարդկային գործոնը այստեղ առկա է։ Ինչու եմ ես այդպես կարծում, որովհետև նաև տնտեսական բաղադրիչը կա այս Պայթյունի հորոսկոպում, ինչու, որտեվ այստեղ մենք տեսնում ենք երկրորդ տանը գտնվում է Սատուրնը 18 աստիճան ձկներում, Նեպտունը, այսինքն այնց այդ տնտեսական մրցակցության հետ կապված այդ տան մեջ, երկրորդ տան մեջ և 8-րդ տան մեջ կան մորակային կուտակումներ, նաև վերընթաց լուս Նեպտունը 29 աստիճան ձկներում, Սատկաձկան աստիճանում, որը նույնպես ծանր աստիճան է, և հյուսիսային լուսնային հանգույցը, վերընթաց լուսնային հանգույցը կամ ռախը նույնպես գտնվում է այս հորոսկոպում երկրորդ տանը, 8-րդ տանը, այսինքն նույնպես սա տնտեսական ինչ-որ մրցակցություն է, թե մրցակցության հետևանքով առաջացած ինչ-որ թշնամանք է, ատելություն է մարդկանց միջև, 8-րդ տունը նաև դա է խորհրդանշում։ Եվ այստեղ մենք տեսնում ենք Սև լուսինը 27 աստիճան, կույս նշանը, որը անմիջականորեն միացած է Հայաստանի 3-րդ հանրապետության քարտեզի, այսինքն այդ սեպտեմբերի 21-91 թվականի այդ քարտեզի արիգակի հետ, որը նույնպես վատ խորհրդանիշ է Հայաստանի Հանրապետության համար, այսինքն հնարավոր է նման տիպ աղետներ, նմանատիպ պայթյուններ կամ ինչ-որ այլ վթարներ տարբեր օբյեկտների վրա տեղի ունենան նաև առաջիկայում, որտեղ Սև լուսինը դեռ չի հեռացել Հայաստանի Հանրապետության արեգակի վրայից, և այստեղ նաև 8-րդ տանը գտնվում է նաև կետուն, այսինքն հարավային լուսնային հանգույցը, որը տալիս է դժբախտություններ, տալիս է կորուստներ, նաև տնտեսական, ֆինանսական և այլ խնդիրներ, և էքստրեմալ իրավիճակներ, քանի որ գտնվում է 8-րդ տանը։ Դե բարեբախտաբար մահեր չկան, համենայն դեպս այս պահի դրությամբ այդպիսի տեղեկատվություն չի տարածվում, ես բաց աղբյուրներից եմ վերցնում տեղեկատվություն, այսինքն լրատվամիջոցներից, այդպիսի տեղեկատվություն չկա։ Մարս այստեղ 3-րդ տանն է գտնվում, որը խորհրդանշում է կարճ ճանապարհն, ընդհանրապես մայուղիներ 3-րդ տունը, և Մարս այստեղ ինչ է տեղ ունեցել, նաև վնասվել են այդ մայուղով անցնող մեքենաները, ավտոմեքենաները, նաև հարակից շենք-շինությունները նույնպես վնասվել են, 3-րդ տունը նաև խորհրդանշում է հարևաններին, այսինքն հարևան օբյեկտները նույնպես վնաս են կրել, և ուրանը 4-րդ տանը այստեղ, այսինքն անսպասելի զարգացումներ գիշերային ժամերին, նույնպես Յուպիտերն է գտնվել 4-րդ տանը, որը մեղմացրել է այս իհարկե Պայթյունի հետևանքները, և իհարկե կարող էին ավելի, պարզապես մարդիկ
չեն մահեր չեն եղել բազմապես հրաշքով, որովհետև կարող էր իսկապես շատ ծանր հետևանքներ լինել եւ խաղաղ բնակիչները տուժեին։ Այս սրա մասին է, ինչու է տեղի ունեցել այս աղետը եւ ինչ է դա այսպես գուշակում, բավականին չարագուշակ խորհրդանիշ է, որովհետև այս աղետը, այս պայթյունը տեղի ունեցել Մարսի եւ Պլուտոնի աճող քառակուսու ֆոնին, այսինքն Մարսը ունիսի 9-ին մոտ կգործի ցուլ աստղակետ եւ անմիջապես այս դրա մասին բազմից սանդրադարձել է։ Քառակուսի կկազմի, այժմ դուք տեսնում եք ձեր էկրաններին Մարսի եւ Պլուտոնի այդ կարմիր գույնով գծագրված քառակուսին, անմիջապես քառակուսի կկազմի Պլուտոն մոլորակի հետ։ Եվ միաժամանակ նաև Արեգակը եւ Լուսինը, նաև Լուսինը արդեն անցել է, բայց Արեգակը եւ Վեներան գնում են դեպի Սատուրն մոլորակի հետ քառակուսին, դեպի Սատուրնը, չարաբաստիկ Սատուրնը, որը առաջացնում է այսպիսի խնդիրներ, դժբախտ պատահարներ, կարող է մասնակցել այո դրանց առաջացմանը, ի տարբերություն աստրահոգեբանության, ավանդական աստղաբանությունը Սատուրնը համարում է մեծ չարիք։ Այնպես որ մենք տեսնում ենք, որ Սատուրնի եւ Արեգակի քառակուսին նույնպես կարող է հանգեցնել շատ ծանր հետևանքների, նաեւ վթարներ, դժբախտ պատահարներ եւ այն, ասենք սա ցավալիորեն դեռ սկիզբն է, սիրելի բարեկամներ, եւ նորալուսնի հենց այդ օրը, ամռային արևադարձից առաջ նման իրադարձությունը իհարկե շատ բարդ զարգացումների եւ վտանգների մասին է խոսում։ Տեսնենք, ինչպես կզարգանան իրադարձությունները։ Իսկ այժմ, սիրելի բարեկամներ, ներկայացնեմ Գալիք Շաբաթվա աստղացույց լուսնացույցը, լուսնի փոխհարաբերությունները այլ մոլորակների հետ, եւ տեսնենք, թե մեզ ինչ է սպասվում հունիսի 10-ից 16-ը ընկած ժամանակահատվածում։ Ջուրը թափվեց, լիություն է, ոչինչ։ Տեսնենք, ինչ է մեզ սպասվում հունիսի 10-ից 16-ը։ Սա ես պահեմ, ամեն դեպքում պայթյունի քարտեզը, եւ արդեն անդրադառնան Գալիք Շաբաթվա կանխատեսումներին։ Սիրելի բարեկամներ, գիտեք, որ հունիսի 10-ին Լուսինը շարունակելու է իր ընթացքը Արյուծ աստղակերպով, եւ հունիսի 9-ի լույս 10-ի գիշերը 0:24 րոպեին Լուսինը քառակուսի կկազմի, բական լարված քառակուսի կկազմի Մարս մոլորակի հետ։ Այժմ դուք տեսնում եք ձեր էկրաններին այս լարված քառակուսին, եւ առհասարակ այդ օրը, հենց այդ հունիսի 10-ից գիշերը, մենք տեսնում ենք, որ ձևավորվում է լարված Տաո քառակուսի չար մոլորակների միջև, մի կողմից Պլուտոնը, մյուս կողմից Մարսը եւ Լուսինը։ Մարսը գտնվում է արդեն 0 աստիճան ցուլ նշանում, նույնպես Լուսինն է գտնվում այնտեղ, եւ Պլուտոնը 1 աստիճան ջրհոսում։ Պլուտոնը, գիտեք, որ մայիսի 2-ից, սիրելի բարեկամներ, սկսել է իր հետընթաց շարժը։ Ну սա բավականին բարդ եւ ծանր մուրակային փոխհարաբերակցությունը, եւ հատկապես վնաս է բերում հասարակ ժողովրդին, որտեղ Լուսինը մունդան աստղաբանության մեջ հենց լուսնի խորհրդանիշն է, ժողովրդի խորհրդանիշն է, եւ դա նշանակում է վախեր, դա նշանակում է բարդ, խառնի ճաղանջ, ծանր զարգացումներ հասարակ ժողովրդի համար, հնարավոր է ռազմաքաղաքական իրավիճակի կտրուկ սրում, ընդ որում բոլոր այդ լարվածության կետերում, եւ ռուս-ուկրաինական ճակատում, եւ արաբա-իսրայելական այդ լարվածության գոտում, եւ նաեւ մեզանում ցավալիորեն, ահա դուք տեսաք, թե ինչպիսի պայթյուն նախորդեց Մարսի մուտքին ցուլ աստղակերպ եւ Մարսի եւ Պլուտոնի այդ չարաբաստիկ քառակուսու ձևավորմանը։
Ու հնարավոր է նույնպես ինչ-որ բար զարգացումներ և 2:50 րոպե, հենց հունիսի 10-ին մենք ունենալու ենք նաև Լուսնի և Պլուտոն մոլորակի, չարաբաստիկ Պլուտոն մոլորակի ճշգրիտ դիմակայությունը, Լուսինը գտնվում է 1 աստիճան առյուծում և Պլուտոնը նույնպես, այսինքն այդ ամբողջ գիշերը 1 աստիճան ջրհոսում։ Այդ ամբողջ գիշերը, սիրելի բարեկամները, հա այժմ դուք տեսնում եք այս տաուկ հարակուսին ձեր էկրաններին բաց կանաչ գույնով գծագրված, այսինքն հունիսի 9-ի լույս 10-ի գիշերը շատ վտանգավոր գիշեր է լինելու, շատ հնարավոր են ինչ-որ վթարներ, հնարավոր են ինչ-որ անհասկանալի զարգացումներ, իրադարձություններ, ողբերգական ելքով, այնպես որ պետք է շատ զգուշ լինել, եթե այդ ժամանակ դուք ուզում եք ճանապարհ ընկնել, ես խորհուրդ չեմ տալիս հունիսի 9-ի լույս 10-ի գիշերը ձեզ ճանապարհ ընկնել, որտեղ ընդհանրապես լուսինը առյուծում անբարենպաստ է ճանապարհ գնալու համար, և նամանավանդ այսպիսի բարդ մորակային փոխհարաբերությունների պայմաններում, երբ Պլուտոնը քառակուսի է կազմում Մարս մորակ, այդ երկու չար մորակները միմյանց հետ վատ աստղաբանական փոխհարաբերության մեջ են, խիստ անցանկալի է ինչ-որ սկսել ճամփորդություն կամ մի խոսքով ինչ-որ կարևոր գործունեություն սկսել առհասարակ, պետք է շատ զգուշ լինել, հնարավոր են վթարներ, հնարավոր են ինչ-որ պատահարներ, կապի հետ կապված խնդիրներ, էլեկտրականության հետ կապված խնդիրներ և այլն, այնպես որ հնարավոր է այդ պայթյունը միակը չլինի ցավալիորեն։ Եվ այդ գիշերն ամենածանր լինի, 6-8 րոպե Լուսինը գեղեցիկ վեցանկյուն կկազմի մեծ երջանկության մորակ Յուպիտերի հետ, հատկապես այդ կրիտիկական այդ գիշերն է լինելու, բայց օրվա ընթացքում այդ վատ մորակային փոխհարաբերությունները մեղմանում են, որովհետև Լուսինը արագ անցնում է Մարսի և Պլուտոնի հետ քառակուսու դիմացով։ Ահա դուք տեսնում եք Յուպիտերը և Լուսնի այդ վեցանկյունը, որը խիստ բարենպաստ է, բարենպաստ է հունիսի 10-ի առավոտյան, հատկապես ընդհանրապես Յուպիտերը ընթարցակում է տալիս, մեծացում է տալիս, եւ նա մանավանդ գիտեք, որ արդեն մայիսի 26-ին նա մուտք է գործել երկվորյակներ, անընդհատ այս զիբիլի մեքենան անցնում է եւ խորհրդանշում է այդ բարդ զարգացումները, որոնք պետք է տեղի ունենան, դա նույնպես խորհրդանիշ է, ասենք վիդեոն տեսա ծայնագրելու ժամանակ, այսպիսի ակտիվություն այս մեքենաների ծանր, դա նույնպես պատահական չէ։ Յուպիտերը գիտեք, որ գործառույթ է լայնացնելն է, ամեն բան ճոխացնելն է, մեծացնելն է, և բնականաբար գիտեք, որ երբ Լուսնի հետ Յուպիտերը կազմում է դրական փոխհարաբերություն, հնարավոր են ուրեմն մարդկային ակտիվություն կլինի, մարդկային զանգվածները կուղվեն դեպի հասարակական նշանակության վարեր, մարդաշատ կլինեն այդ վարեր, հրապարակներ, խանութներ, մոլեր կլինեն այնտեղ, հերթեր, և նաև հնարավոր են խցանումներ ճանապարհներին հունիսի 10-ի առավոտյան, ընդհանրապես հունիսի 10-ը բավականին բարդ օր է լինելու, ճիշտ է, այնտեղ առկա են նաև դրական մորակային փոխհարաբերությունները, այսպես կոչված տրապեցիայի տեսքով, այժմ դուք տեսնում եք ձեր էկրաններին այդ տրապեցիան, նաև բիսեքստիլը, բիսեքստիլները, Նեպտուն, ու բիսեքստիլ արդեն անցած է, բայց ամեն դեպքում տրապեցիան և այդ չարաբաստիկ տաուկ հարակուսին ամեն դեպքում օրվա սկզբին պահպանվում են, ճիշտ է, արդեն 6-ից հետո դա կմեղմանա Յուպիտերի դրական փոխհարաբերության առկայության պայմաններում։ Սիրելի բարեկամներ, հունիսի 11-ին Լուսինը շարունակելու է իր ընթացքը առյուծ աստղակերպով։ Եվ ահա տեսնում եք հունիսի 11-ին վաղ առավոտյան 6:34 րոպեին Լուսինը գեղեցիկ վեցանկյուն կկազմի նաև Մերկուրի մոլորակի հետ, որը արդեն իսկ հունիսի 3-ից գտնվում է, գիտեք, որ երկորակներ աստղակերպում բավականին արագաշարժ է, նաև իր աստղային այսպես բնակավայրն է, բնակարանն է երկորակներ, այստեղ նա թագավորում է և իշխում է։ Ահա 16 աստիճան երկորակներում գտնվում է Մերկուրին և 16 աստիճան առյուծում գտնվում է Լուսնու, այստեղ դա
դա բարենպաստ է միջազգային հարաբերությունների համար, շփման համար, նոր ծանոթությունների համար նույնպես լավ է։ 15:57 րոպեն, սիրելի բարեկամներ, տեղի կունենա Լուսնի և Արեգակի միջև այդ գեղեցիկ վեցանկյունը, 60 աստիճան փոխհարաբերությունը շատ դրական է, ու ամսի 11-ը իհարկե օրվա ընթացքը բարենպաստ է։ Ընդհանուր առմամբ պետք է ասել, որ բարենպաստ է, թե ամսի 10-ը բական լարված օր է, հատկապես ամսի 10-ի գիշերը ունիսի, բայց ամսի 11-ին օրվա ընթացքում դրական օրական փոխհարաբերություններ են։ 21 աստիճան երկորյակներում գտնվում է Արեգակը և Լուսինը գտնվում է 21 աստիճան առյուծում, բռնի մահվան աստիճան, իհարկե աստիճանը անբարենպաստ է։ Ну, սա ինչ է, ինչի մասին է խոսում, ընդհանրապես Լուսինը ամբողջ գալիք շաբաթվա ընթացքում, սիրելի բարեկամներ, լինելու է աճող, այնպես որ դա բարենպաստ է, այն որ առողակարգերի, հմահախոսությունների, մոգական հնարքներ կատարելու համար, որոնք միտված են ձեր կյանք ինչ-որ դրական փոփոխություններ, դրական զարգացումներ բերելուն, այսինքն գումարի ավելացում, գործնական հաջողություններ, բարեկեցություն, բարգավաճում, սեր, ինչ-որ նոր ծանոթություններ և այլն և այլն, այսինքն կյանքը, այսպես ասած, քարացած այդ կետից շարժելու ուղված բոլոր հմախոսությունները և մոգական հնարքները կարող եք կատարել, դրանք կարող եք տեսնել իմ երկրորդ YouTube-յան ալիքին, Աստրոմագ և Թալիսմաներ YouTube-յան ալիքին, այնպես որ եթե բաժանորդագրված չեք այս վիդեոյի վերջում, ես կներկացնեմ հղումը, անցեք և շատ կարևոր շաբաթ է, աճող լուսնի շաբաթն է, կատարեք այդ բոլոր առողակարգերը, որպեսզի ձեր կյանքը դառնա ավելի ներդաշնակ և երջանիկ, սիրելի բարեկամներ։ Հունիսի 11-ին 20:02 րոպեին նաև Լուսնի և Սիրով գեղեցկության մորակ Վեներայի միջև վեցանկյունը կկայանա մեզ մոտ, Վեներան գտնվում է 23 աստիճան երկորյակներում և նույնպես Լուսինը 23 աստիճան առյուծում, ինչ-որ շատ վատ աստիճաններ են, ինքնասպանության և ինքնաոչնչացման աստիճանում է գտնվելու Լուսինը, ու ամսի 11-ին Լուսինը անցնում է մի շարք բարդ աստիճաններով, դա նույնպես նպաստելու է այսպես այդ ինքնաոչնչացման, այդ ձգտող մարդկանց շատացման, այդ որ մոստերից են գնում նետվելու և այլն, և այդ դեպքերը հնարավոր է ցավալիորեն շատանան մեզանում, դա շատ սարսափելի, բայց Լուսինը ամեն դեպքում հենց այդ աստիճաններով է անցնում, Լուսնի և Վեներայի դրական փոխհարաբերությունը բարենպաստ է, նաև կանանց միջև հարաբերությունները կարգավորելու համար, սիրելի բարեկամներ, ոչ մի ձև ես չեմ կարողանում ձեզ ցույց տամ այդ հարաբերակցությունը, թե ամբողջ օրվա ընթացքում Արեգակի և Լուսնի միջև այդ վեցանկյունը ձևավորվում, բայց այն ամենայնիվ Լուսնի և Վեներ, այսինքն երեկոն նույնպես բարենպաստ է, կանանց միջև հարաբերությունները կարգավորեն, ընկերուհիների միջև, քույրերի, մայր աղջիկ, հարս և սկեսուր և այլն, բարենպաստ այդ հարաբերությունները կարգավորելու համար։ 23:16 րոպեին, սիրելի բարեկամներ, ունիսի 11-ին, արդեն 23:16 րոպեին, իհարկե Լուսինը լարված քառակուսի կկազմի ուրան մորակետ, որը խորհրդանշում է զանազան վթարներ, նույնպես պայթյունավտանգ իրավիճակներ, ահա այժմ դուք տեսնում եք այդ քառակուսին կարմիր գծով գծագրված, անսպասելի զարգացում է, պես որ երեկոյան ուշ երեկոյան հնարավոր են այդպիսի իրադարձություններ, վթարներ, ճանապարհների նույնպես պետք է զգուշ լինել, 24 աստիճան առյուծում գտնվում է Լուսին և 24 աստիճան ցու նշանում գտնվում է ուրան մոլորակը։ Հունիսի 12-ին, սիրելի բարեկամներ, առավոտյան Լուսինը կլքի առյուծ աստղակերպը և մոտ կգործի կույս նշանը։ Հունիսի 12-ին, 9:38 րոպեին, 39-ը, որ մի անգամից դա երևա, 9:38 րոպեին Լուսինը մոտ կգործի արդեն
գույս աստղակերպ։ Սիրելիներս, մինչ Լուսինը անց է կենում առյուծ աստղակերպով, գիտեք, որ այդ նշանը ավելի շատ հակված է ուշադրություն գրավել դեպի իրեն, այսինքն սիրում է այդ ուշադրությունը, և եթե դուք ցանկանում եք ինչ-որ անձնավորության սիրտը շահել, այդ ժամանակ պետք է նրան ինչ-որ ուշադրություն ցուցաբերեք նրա նկատմամբ, ծաղիկներ ուղարկեք, չգիտեմ, ինչ-որ նվեր տակ, գումար տակ, և այլն, կամ պարզապես ինչ-որ հաճախոսություններ նրա նկատմամբ, որ դուք շատ հաճելի անձնավորություն եք, շատ լավն եք, շատ դրական եք, և այլն, այդ դեպքում դուք կկարողանաք այնպես դասավորել ձեր փոխհարաբերությունները, որ եթե իհարկե կախում ունեք նրանից կամ ինչ-որ ակնկալիքներ ունեք այդ անձնավորությունից, դուք կստանաք համապատասխան վերաբերմունք նաև ձեր նկատմամբ, դրական վերաբերմունք, այն ինչ որ դուք ակնկալում եք ըստ էության, սիրելիներս, եւ իհարկե գիտեք, որ մարդկային օրգանիզմում արդյունք աստղակերպը վերահսկում է սիրտը, վերահսկում է սրտանոթային համակարգը և մեջքը, և բնականաբար որևիցե բժշկական միջամտություն այդ ժամանակ այդ օրգանների հետ կապված ցանկալի չէ, դա բազմիցս ես նշում եմ։ Առուծը սիրում է ուշադրությունը դեպի իրեն ներգրավել և միշտ ասում է, իսկ որտեղ է իմ առյուծի բաժին, այնպես որ մարդիկ կդառնան ավելի այսպես նախաձեռնող, ավելի նախահարցակ լինող, ավելի իրենցը պահանջող, այդպիսի հատկություններ ձեր կբերեն։ Իհարկե կույս նշանը ավելի համեստ նշան է, ավելի մեղ նշան է, և Լուսինը մուտքը գործի կույս աստղակերպ ավելի բարենպաստ է կենցաղային չոր պրակտիկ գործունեությամբ զբաղվել, կարգավորել ձեր գործերը, ձեր փաստաթղթերը, ձեր բնակարանը և այլն։ 14:26 րոպեին, սիրելի բարեկամներ, ունիսի 12-ին 14:26 րոպե Լուսինը գեղեցիկ վեցանկյուն կկազմի Մարս մորակետ, որը գիտեք արդեն իսկ մուտք է գործել ցուլ աստղակերպ, իհարկե սա բարենպաստ է ֆիզիկական ակտիվության համար, նաև Յուպիտերը, որը մայիսի 26-ին մուտք է գործել երկվորյակներ, նույնպես բարենպաստ է ֆիզիկական ակտիվության համար, այսինքն այս ժամանակահատվածը ավելի լավ է դուք ինչ-որ զբաղվեք սպորտով, թեկուզ հեծանիվ քշեք, որը վարչապետը ցույց է տալիս, որ շարժվում է աստղաբանական օրինաչափություններով, դրա համար մնում է իշխան ստեղության։ Ակտիվություն է ֆիզիկական պահանջում, որովհետև Լուսնի և Մարսի այդ երանկյունին գեներացնում է ավելորդ էներգիա։ Լուսինը նամանավանդ կույս աստղակերպում, կույս անկայուն նշանը շատ այդպես ֆիզիկական էներգիա գեներացվում, և եթե դուք դա այդ էներգիան չօգտագործեք, դա հնարավոր է կդառնա հիվանդությունների պատճառ։ 17:49 րոպեին, սիրելի բարեկամներ, ունիսի 12-ին արդեն Լուսինը գեղեցիկ 49 րոպեին, Լուսինը ուրեմն մեզ մոտ արդեն քառակուսի կկազմի նաև Յուպիտեր մոլորակի հետ, Յուպիտերը գիտեք, որ երկվորյակներում է, երկվորյակների 4 աստիճան, և Լուսինը 4 աստիճան կույս նշան ունի, ու սա իհարկե լարվածություն կստեղծի ժողովրդական մեծաթիվ զանգվածներ, նույնպես այցելելու են հասարակական կարևորություն ունեցող վայրեր, սուպերմարկետներ, ճանապարհներ, նույնպես հնարավոր են խցանումներ, և նաև եթե չենք ցանկանում ավել գումար ծախսել, քան դուք նախատեսում եք, ցանկալի չէ գնալ առևտրի և այսպես սուպերմարկետներ և այլն, որովհետև Լուսնի և Յուպիտեր այդ քառակուսին նպաստելու այդ անիմաստ առատաձեռնությանը և շռայլ գումարի վատնմանը։ Լուսինը հունիսի 13-ին Լուսինը շարունակաբար գտնվելու է կույս աստղակերպում, և արդեն հունիսի 14-ին նույնպես շարունակելու է իր ընթացքը կույս նշանով։ Հունիսի 14-ին, հենց 13-ի լույս 14-ի գիշերը 0:17 րոպեին Երևանի ժամանակով Լուսինը լարված դիմակայություն կկազմի Սատուրն մոլորակետ, ահա սա նույնպես այս շաբաթվա լարված օրերից մեկն, այսինքն շաբաթը սկսվում է լարված և ավարտվում է լարված, որովհետև ուրբաթ օրը հունիսի 14-ին նույնպես մենք ունենալու ենք այս լարված Տաո քառակուսին, տեսեք այս կանաչ բաց կանաչ գույնով գծագրված այս Տաո քառակուսին,
Լուսնի եւ Սատուրնի նախ դիմակայությունն են ունենալու 19 աստիճան, կույս նշանում Լուսինն է եւ Սատուրնը 19 աստիճան ձկներում։ Նու սա էմոցիոնալ լարվածություն է նախ եւ առաջ առաջացնելու միջանձնային հարաբերություններում սառնություն, լավագույն օրը չէ, նշանադրության կամ ինչ որ բարեդրացական հարաբերություններ հաստատելու այլ մարդկանց հետ, նամդ անծանոթ մարդկանց հետ, նույնպես ցանկալի չէ ինչ որ նոր ծանոթությունների համար, պայմանագրեր ստորագրելու համար օրը անբարենպաստ է, ինչ որ նոր գործ սկսելու համար նույնպես անբարենպաստ է այս օրը։ Ուտեվ Լուսնի եւ Սատուրնի դիմակայության դեպքում, եթե դուք սկսեք ինչ որ նոր գործ, պայմանավորվածություններ ձեռք բերեք գործնական կամ այլ, դա իհարկե Սատուրնը կխոչընդոտի այդ պայմանավորվածությունների իրացմանը եւ կատարմանը։ Այնպես որ այդ վաղ առավոտյան նույնպես շատ լարված կլինի 7:51 րոպեին, արդեն հունիսի 14-ին 7:51 րոպե Երևանի ժամանակով Լուսինը նույնպես այդ լարված քառակուսին կկազմի Մերկուրի մոլորակետ, Մերկուրին գտնվելու 22 աստիճան, երկվորյակներում ինքնասպանության աստիճանն է, ինքնաոչնչացման շատ վատ աստիճան է, արևը այդ աստիճանի մոտակայքում է գտնում եւ Լուսինը 22 աստիճան կույս նշանում։ Նույնպես այս տաուկ հարակուսն, այսինքն ամբողջ օրվա ընթացքում ունի 14-ին պահպանվելու այդ սարսափելի լարվածությունը եւ ինչ իմաստով է դա նաեւ վտանգավոր Հայաստանի երրորդ հանրապետության համար, որովհետեւ Լուսինը անց է կենում Հայաստանի հանրապետության արեգակի վրա, այսինքն ժողովուրդը, մարդիկ փորձելու են իրենց կամքը թելադրել իշխանություններին, բայց այդ սև ուժերը, գիտեք, որ նաև սև Լուսինը մոգական աստիճանում է, 28 աստիճան կույսում է հենց Հայաստանի հանրապետության արեգակի վրա, այդ սև ուժերը խոչընդոտում են եւ կարող են նաեւ վնասել մարդկանց, այդ դա պետք է հաշվի առնել հունիսի 14-ի հետ կապված։ Իհարկե Լուսնի եւ Մերկուրիի լարված փոխհարաբերությունները նույնպես չեն նպաստում միջանձնային հարաբերությունների կարգավորմանը, փոխմբռնման բացակայություն կլինի, հնարավոր է ուշանան, ասենք, չվերթները կամ ինչ որ այլ առաքումներ, լոգիստիկ խնդիրներ առաջանան, իսկ 9:18 րոպեին, սիրելի բարեկամներ, հունիսի 14-ին տեղի կունենա նաև քառակուսին արեգակի եւ Լուսնի միջև, այսինքն լրանում է, այսպես ասած, առաջին Լուսնի քառորդը, Լուսինը դառնում է 7 օրեկան, արդեն լավ կերևա։ Եվ 11:50 րոպեին Լուսնի եւ Ուրանի միջև տեղի կունենա այդ անսպասելի փոփոխությունների մոլորակ Ուրանը, որը ցուլաստղակերպի 24 աստիճանում է նրանց միջև եւ Լուսնի միջև տեղի կունենա գեղեցիկ եռանկյունի, որը իհարկե կնպաստի ակտիվության, արագ, եթե ինչ որ օրվա սկզբում ինչ որ բան խոչընդոտվում է Մերկուրի եւ Սատուրնի վատ փոխհարաբերությունների պատճառով, դանդաղում է, ապա մի պահ ցերեկ 11:50 այդ ամենը կարագանա, այդ բոլոր գործընթացները կարագանան, նամանավանդ որ Լուսինը գտնվելու է 24 աստիճան կույս նշանում, որը թագավորական նշան աստիճան է միջայլոց եւ բարենպաստ է իհարկե ժողովրդի համար, մարդկանց համար։ 15:13 րոպե կրկին ընդգծված է դառնում այդ լարված տաուկ հարակուսին Լուսնի, Սատուրնի եւ երկվորյակներում գտնվող արեգակ եւ Մերկուրի եւ Վեներայի միջև 15:13 րոպեին նաև Վեներայի հետ այդ տաուկ հարակուսին կլրանա եւ տեսնում ենք, որ արդեն Լուսինը մոտենում է Սև Լուսնին, Լուսնին հայտնվում է 26 աստիճան կույս նշանում, մոտենում է Հայաստանի հանրապետության եւ հանրապետության արեգակին եւ Սև Լուսնին, ահա այս տաուկ հարակուսին, այժմ դուք տեսնում եք ձեր էկրաններին այս սարսափելի տաուկ հարակուսին, որովհետեւ եւ ինչով է լարված, ինչով է բարդ այդ օրը, որ ունիսի 14-ին օրվա սկզբին այդ տաուկ հարակուսին Սատուրն մոլորակի հետ ենք մենք տեսնելու, ահա իսկ օրվա երկրորդ կեսին արդեն կեսօրից հետո տեսնելու ենք նաև Նեպտուն մոլորակի հետ,
այսինքն հերթականությամբ լուսինը դիմակայություն է կազմում Սատուրնի հետ, հետո Նեպտունի հետ եւ այդ մոյրակային գույտի հետ, որը արկա է երկվորյակներում, որը խոչընդոտները առաջացնելու առաջընթացի ճանապարհին, ձեր առաջընթացի ճանապարհին, այսինքն կարևոր գործեր ամբողջ օրվա ընթացքում ունիսի 14-ին ցանկալի չէ ձեռնարկել եւ հատկապես այդ ժողովրդական դիմադրությունը կարող է հանդիպել շատ լուրջ պետական այդ ստրուկտուրաների, ոստիկանության, ներքին զորքերի այդ դիմադրությանը։ Եվ արդեն 21:53 րոպեին իհարկե Լուսինը դիմակայության ստակ ճշգրիտ դիմակայության մեջ է մտնում Նեպտուն մոլորակի հետ, այդ անորոշության, լարվածության, մշուշի ոչ հստակ ինչ-որ զարգացումների, բարձ զարգացումների, խառնի ճաղանչ, անհասկանալի զարգացումների մոլորակ Նեպտունը դիմակայության մեջ է մտնում Լուսնի հետ։ Եվ Լուսինը հայտնվում է 29 աստիճան կույսում ինքնասպանության, ոչնչացման աստիճան, իսկ Նեպտունը 29 աստիճան ձկներում, որը սատկած ձկան աստիճանն է եւ վերջին զոդիակի աստիճանն է եւ խորհրդանշում է այդ բոլոր բացասական նախկին կարմայի խտացումը։ Այստեղ շատ, այսինքն այդ պիկը այդ բոլոր բարձրացումների դա կլինի 21:53-ից հետո եւ այդ մոտակայքում ժամը 9-ի մոտակայքում, երբ այդ տաուքարակուսին կհասնի իր այսպես ազդեցության գագաթնակետին, որը իհարկե եւ դեզինֆորմացիա, եւ հնարավորեն սադրանքներ, եւ հնարավորեն ինչ-որ անհասկանալի, անսպասելի զարգացումներ, կեղծ տեղեկատվության տարածում մի քանի ֆրոնտով եւ այլն։ Եվ հունիսի 14-ին, արդեն ուշ երեկոյան, 22:12 րոպեին, սիրելի բարեկամներ, Լուսինը մուտքը գործի, ուրեմն կշերկ աստղակերպ, ահա տեսնում եք Լուսինը մուտքը գործի, եւ ինչ-որ ավերիչ աստիճանում է հայտնվում, 0 աստիճանում։ Մինչ Լուսինը գտնում է կույս աստղակերպը, իհարկե արդեն պարզ է ձեզ, որ այս շաբաթվա, գալիք շաբաթվա ամենալարված 2 օրերը կլինեն հունիսի 10-ը եւ հունիսի 14-ը։ Մինչ Լուսինը անց է կենում այդ կույս աստղակերպով, իհարկե բարենպաստ է կարգավորել ձեր գործերը, հստակեցնել ձեր պահանջները, թե ինչ եք դուք ուզում մարդկանցից եւ տիեզերքից առհասարակ։ Եվ իհարկե քայլերը կարող է կատարել մինչև հունիսի 14-ը, հունիսի 14-ին որևիցե գործնական քայլեր, նոր գործեր սկսել, նոր պայմանավորվածություններ, հարսանիք, նշանադրություն խստիվ արգելված է, սիրելի բարեկամներ։ Այդ ամենը որևիցե դրական զարգացում չի ունենա, իսկ մարդկային օրգանիզմում գիտեք, որ կույսը ղեկավարում է մեր որովայնը, այսինքն այդ աղեստամուքսային տրակտը, հատկապես աղիները, եւ պետք է հատկապես եթե ինչ-որ խնդիրներ ունեք, բժշկական միջամտություն չի կարելի այդ օրգանների հետ կապված այն ժամանակ, երբ Լուսինը անց է կենում կույս աստղակերպով։ Նաեւ իհարկե սրվելու են նևրոտիկ տարբեր հիվանդությունները, այդ վիճակները սրվելու են, ով որ նյարդային խախտումներ ունի, դրանց մոտ իհարկե դա ավելի խորացման տենդենց է նկատվելու այն ժամանակ, երբ Լուսինը այնց է կենալու կույս աստղակերպով։ Հունիսի 15-ին, սիրելի բարեկամներ, իհարկե Լուսինը շարունակաբար ընթանալու է կշերկ նշանով, եւ 1:39 րոպեին հունիսի 14-ի լույս 15-ի գիշերը, արդեն 1:39 րոպեին Լուսինը գեղեցիկ, ուրեմն երանգյունի կկազմի Պլուտոն մոլորակի հետ, գիտեք, որ Պլուտոնը 1 աստիճան ջրհոսում է, եւ Լուսինը նույնպես գտնվելու 1 աստիճան ջրհոսում։ Իհարկե լուսատուների եւ չար մոլորակների ցանկացած փոխհարաբերություն մենք դրական չեն կարող համարել, այսինքն ինչ որ գաղտնի պայմանավորվածություններ, քան որ Նեպտունը նույնպես բավականին ակտիվ մասնակցություն է ունենում այս բոլոր process-ներին, իհարկե Նեպտունը դա բոլոր գաղտնիկներ նա նամանավանդ նա ուժեղ է ձկներում, ձկները նրա իշխանության տակ են գտնվում եւ վերջին աստիճանում այդ բոլոր գաղտնի պայմանավորվածությունները
հնարավոր է հայտ գան հենց հունիսի 15-ին, սիրելի բարեկամներ, բացահայտ դառնան։ Եվ 7:43 րոպեին արդեն հունիսի 15-ին վաղ առավոտյան, 7:43 րոպեին նաև տեղի կունենա Յուպիտերի եւ Լուսնի այդ գեղեցիկ եռանկյունին, իհարկե շատ լավ է նաև կրել Յուպիտերի թալիսման այդ ժամանակ ունենալ այդ թալիսմանը, որովհետեւ դա կուժեղացնի Յուպիտերն, Յուպիտերը գիտեք որ մայիսի 26-ից գտնվում է երկուրակներում եւ թույլ դիրքում է։ Սա իհարկե բարենպաստ է ազգի համար, ժողովրդի համար, մարդիկ մեծ մարդկային մեծ զանգվածներ կընթանան դեպի հասարակական նշանակության վայրեր, դեպի սուպերմարկետներ, առևտրի կենտրոններ, հնարավոր են խցանումներ եւ իհարկե այստեղ առկա է արդեն մեծ եռանկյունին, այսպես ասած, գեղեցիկ այդ կանաչ գույնով գծագրված Պլուտոն, Լուսին եւ Յուպիտեր եւ հարկե Նեպտունը մնում է դեռ եւս ձկներում, բայց այնուամենայնիվ ինչ որ չափով նույնպես մասնակցում է, բայց այս գեղեցիկ մուրակային փոխհարաբերության պայմաններում իհարկե արդեն բարենպաստ է ցանկացած գործունեության համար, թե մարդկանց հետ պայմանավորվելու, թե նոր ինչ որ գործեր սկսելու համար սա լավ է։ Նու այսքան, սիրելի բարեկամներ, այսքանով իհարկե ավարտվում են գալիք շաբաթվա Լուսնի մուրակային փոխհարաբերությունները։ Ես տեսնեմ 16-ին իհարկե հունիսին նույնպես Լուսինը գտնվելու է կշերքում եւ արդեն հունիսի 15-ին արդեն 3 օյան ժամը 21-ի մոտակայքում, 21-ի մոտակայքում Լուսինը միանալու է իր 22-ը դնենք, տեսնենք հստակ, արդեն 22:00-ին արդեն Լուսինը միանալու է իր վերընթաց լուսնային հանգույցի, այսինքն կետուի հետ, եւ իհարկե սա շատ ճակատագրական է եւ որևիցե կարեւոր որոշում ներկայացնելուց առաջ այն շաբաթ երեկոյան պետք է շատ լավ մտածել, նոր կատարել այդ որոշումը, որովհետեւ ցանկացած որոշում, որը դուք կկատարեք, կլինի ճակատագրական, սիրելի բարեկամներ, ահա, եւ հունիսի 16-ին նույնպես Լուսինը շարունակաբար ընթանալու է ուրեմն կշերք աստղակերպով, որի մասին ավելի մանրամասն ես իհարկե կներկայացնեմ հաջորդ վիդեոներում, սիրելի բարեկամները, ահա այսքանը ունիսի 10-ից 16-ին կազմված Լուսնի փոխհարաբերությունների մասին այլ մորակների հետ, իսկ այժմ ներկայացնեմ Լուսին ազատ ընթացքում նաև լուսնային օրերի մասին տեղեկատվությունը գալիք շաբաթվա ընթացքում։ Սիրելի բարեկամներ, Լուսին ազատ ընթացքում կլինի 2 անգամ գալիք շաբաթվա ընթացքում, ունիսի 11-ին 23:16-ից մինչև ունիսի 12-ը 9:39 րոպեն Լուսին ազատ ընթացքում է եւ ունիսի 14-ին 21:53-ից մինչև 22:12 րոպեն նույնպես Լուսինը գտնվելու է ազատ ընթացքում, որովից է կարևոր գործեր, որովից է կարևոր պայմանագրերի ստորագրում կամ ինչ-որ նոր գործի սկիզբ չի կարելի նախաձեռնել այն ժամանակ, երբ Լուսին ազատ ընթացքում է, որովհետև որևիցե գործ իր դրական արդյունքը չի ունենա, եթե Լուսինը այլ մորակների հետ կապի մեջ չէ, քանի որ Լուսինը ըստ ավանդական աստղաբանության պարզապես ալ է հավաք է, ու որը փոխանցում է մարդկանց և երկիր մորակին տիեզերքից եկող ազդեցությունները և վիբրացիաները։ Սիրելի բարեկամներ, այժմ անդրադառնանք լուսնային օրերի նկարագրությանը։ Ունիսի 10:14:45 րոպեին սկսվում է 5-րդ լուսնային օրը։ 5-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է միայեղ ջուրը եւ վարազը։ Միայեղ ջուրը կարողանում է կատարել մարդկանց երազանքները, այն մարդկանց երազանքները, որոնք իրենց կարողանան ընտելացնել։ Այս օրը ուրեմն այսօրը կարող են առաջանալ գայթակղություններ եւ հակում կամ գայթակղություն տրվել տարբեր այլևալ ազդեցությունների, որը ցանկալի չէ։
Այսօրը վնասվում է մարսողական համակարգը եւ պետք է աշխատել սննդակարգի վրա եւ կարգավորել նաեւ ստացված ինֆորմացիան, տեղեկատվությունը։ Սիրելի բարեկամներ, հունիսի 11-ին 15:57 րոպեին սկսվում է 6-րդ լուսնային օրը, որի խորհրդանիշն է կրունկը, սրբազան թռչուն էր տարբեր հյուն ավանդություններում, որին զոհաբերություններ էին մատուցում։ Սա մարգարեության օր է, գուշակությունների օր է եւ հնարավոր ինչ-որ ճշգրիտ կանխատեսումներ լինեն, եթե դուք տեսնեք ինչ-որ խորհրդանշական զարգացում իրադարձնում, որը ճիշտ վերլուծեք, դա կլինի ձեր կանխատեսումը։ Այդ կանխատեսումները հնում արվում են հատկապես ամպերի տեսքով, այդ ամպերը դիտում են, դիտարկում են օրվա որոշակի ժամերին եւ ըստ այդ կատարում են կանխատեսումները։ Եվ այսօրը ծնված մարդիկ հեշտ են մտնում շփման մեջ, հաճախ դառնում են օդաչու, որովհետեւ շատ մեծ ձգտում ունեն ազատության։ Այսօր լավ է կատարել շնչառական վարժություններ եւ մաքրել մտքերը, ձգտել ազատագրման։ Սիրելի բարեկամներ, հունիսի 12-ին 17:47 րոպեին սկսվում է 7-րդ լուսնային օրը, որի խորհրդանիշն է քամիների վարդը կամ աքաղաղը։ Այդ օրը ծնված մարդիկ լավ ռետորներ են եւ հասարակական գործիչներ, նրանք միշտ շփման եւ ելույթներ ունենալու կարիք ունեն եւ այսօր բարերը մեծ էներգիայով են օժտված, 7-րդ լուսնային օրվա մասին է խոսքը։ Պետք է սովորել աշխատել խոսքի հետ եւ զբաղվել վերբալ մոգությամբ, այսինքն կարելի է սովորել այդ բարի մոգությունը։ Եվ պետք է շատ զգուշ լինել արտաբերված ցանկացած բարի հետ եւ մտքի հետ, որովհետեւ անզգուշորեն արտասանված միտքը, գաղափարը, բարը կարող է հետագայում իրագործ ընդ բարերը ունեն այդ օրը մեծ ուժ եւ էներգիա։ Բնականաբար չար մտքերը, չար խոսքերը կարող են իրականություն դառնալ, այնպես որ պետք է շատ զգուշ լինել։ Այդ օրը լավ է աղոթել եւ հնում սրբազան հիմներ են երգում այդ օրը։ Եվ պետք է սովորել խոսել, ցանկալի չէ ճղել գրքեր, թղթեր, նամակներ, ուտել հավի միս եւ ձու։ Նաեւ ուրեմն ջարդել սպասք, ցանկալի չէ 7-րդ լուսնային օրը։ Ունիսի 13-ին 20:03 րոպեին սկսվում է 8-րդ լուսնային օրը, սիրելի բարեկամներ, որը նույնպես շատ միստիկ օր է, փյունիկն է, նրա խորհրդանիշը եւ թիթերը։ Այս օրը հին դարերում, տաճարներում վառում են սրբազան կրակը, աստվածային սրբազան կրակը, եւ այս օրը կապված է այսօրը ընդհանրապես կապված է ստամոքսի հետ, այսօրը ծնված մարդիկ հնարավորություն ունեն վերապրել անցյալը եւ ուղղել իրենց անցյալի սխալները, այսինքն վերադառնալ անցյալ իբրև թե ժամանակի մեքենայով եւ ուղղել իրենց սխալները։ Եվ այդ օրը հին դարերում պատրաստում էին շատ հզոր դեղամիջոցներ, դա ալքիմիկների օրն էր համարվում, որ ծնվում են ալքիմիկներ, եւ բարենպաստ է 100 եւ 72 բաղադրիչներից բաղկացած դեղերի պատրաստման համար։ Սիրելի բարեկամներ, հունիսի 14-ին 9:18 րոպե լրանում է առաջին քառորդը, լուսնի, եւ 22:39 րոպեին սկսվում է 9-րդ լուսնային օրը, որի խորհրդանիշն է չղչիկը, դա գայթակղությունների օր է, վտանգավոր օր է, զանազան մոլորությունների, խաբեությունների, զերծարարությունների, կեղծարարությունների օր է։ Հիշենք, որ այդ ամսի 14-ի մասին է խոսքը, հենց վտանգավոր օրը, այս օրը ենթարկվում են չար ուժերի ներգործանը, ազդեցությանը, եւ այդ օրը համարում է չի կարելի սունգուտել, որովհետեւ հնարավոր են թունավորումներ։ Եթե այսօր կաթ թափեք, դա նշանակում է, որ սխալ եք ապրում, չի կարելի նաեւ հայելի ջարդել 9-րդ լուսնային օրը։ Սիրելի բարեկամներ, հունիսի
16-ին, 1-2 րոպե սկսվում է 10-րդ լուսնային օրը, որի խորհրդանիշն է ջրի ակունքը կամ շատրվանը։ Շատ պասիվ օր է եւ շատրվանը կապված է մարդուն լցնող էներգիայի հետ եւ այն ամենը, ինչ որ ընդհանրապես մենք մեր մեջ մտնում է, թե էներգիա, թե մտքեր, թե այլ ազդեցություններ։ Այսօր պետք է ամրապնդել ավանդական արժեքները, ընտանիքը, տուն կառուցել եւ այլն, եւ ցանկալի շատ հեղուկներ օգտագործել, լավ է ցանկացած ջրային միջոցառումների համար, նաեւ 10-րդ լուսնային օրը, ով որ ծնվել է, նրա համար բարենպաստ է ունենալ լուսանկար շատրվանի ֆոնին, որը մշտապես իրեն այդ մարդուն կլեցնի էներգիայով։ Այսքանը, սիրելի բարեկամներ, լուսնային օրերի և լուսինը ազատ ընթացքում այս գալիք շաբաթվա ընթացքում մասին, և այժմ ներկայացնեմ հունիսի 10-ից 16-ը կենդանակերպերի համար կանխատեսումները։ Սիրելի բարեկամներ, գիտեք, որ հունիսի 10-ից 11-ը լուսինը գտնվելու է Արյուծ աստղակերպում։ Իսկ Արյուծը հրեղեն նշան է եւ ֆիքսված նշան է, կայուն նշան է։ Դա նշանակում է, որ պետք է ինչ որ քայլեր ձեռնարկեք, որպեսզի ուղեք անցյալում կատարած ձեր սխալներ, որպեսզի ապագան ձեր լինի ավելի պայծառ եւ լուսավոր։ Իսկ քանի որ Արյուծը հրեղեն նշան է, սիրելի բարեկամներ, իհարկե բարենպաստ է բոլոր հրեղեն նշանների համար, ինչպես Արյուծների, այնպես էլ խոերի եւ աղնավորների համար։ Լավ է նաեւ օդի նշանը համար, բացառությամբ ջրհոսների, որովհետև նրանք հնարավոր են թարվեն իրենց գործընկերների կամ զուգընկերներից, եւ իհարկե հրեղեն լուսինը անբարենպաստ է հատկապես հողի եւ ջրի նշանների համար։ Հունիսի 12-ից 14-ը, սիրելի բարեկամներ, լուսինը գտնվելու է Կույս աստղակերպում, իսկ Կույսը հողեղեն նշան է եւ անկայուն նշան է։ Անկայուն նշանները միտված են ներկայ, այսինքն պետք է կենտրոնանալ ներկայում ձեր անելիքներ եւ խնդիրները կարգավորել վրա, այդ դեպքում կունենաք հաջողություն, քանի որ Կույսը հողեղեն նշան է, շատ բարենպաստ է, իհարկե եւ բոլոր հողեղեն նշանների համար, եւ Կույսերի, եւ ցուլերի, եւ այծեղջյուրների համար, լավ է նաեւ ջրային նշանների համար, բացառությամբ ձկների, որոնք ընդմիջվեն, իրենց կընթարվեն իրենց զուգընկերների կամ գործընկերների հետ, եւ իհարկե հողեղեն լուսինը անբարենպաստ է օդի եւ գրակի նշանների համար։ Սիրելիներս, հունիսի 15-ից 16-ը լուսինը գտնվելու է Կշերքում, որը օդի նշան է եւ կարդինալ, հիմնական նշան, հիմնական եւ կարդինալ բոլոր նշանները միտված են ապագայի, այսինքն պետք է կատարեք այնպիսի գործողություններ եւ քայլեր, որոնք կնպաստեն ձեր ապագա երազանքների իրականացմանը, ապագա ծրագրերի իրագործմանը։ Եվ քանի որ լուսինը գտնվում է օդի նշան, իսկ օդի նշանը բարենպաստ է բոլոր օդի նշանների համար, ինչպես կշերքների, այնպես էլ երկվորյակների եւ ջրհոսների համար, նաեւ հրեղեն նշանների համար բարենպաստ է այդ լուսինը կշերքում, բացառությամբ խոերի, որոնք կընդմիջվեն իրենց կռվարարեն, չէ՞, կընդմիջվեն իրենց զուգընկերների կամ գործընկերների հետ։ Եվ իհարկե օթային լուսինը անբարենպաստ է հատկապես ջրային եւ հողեղեն նշանների համար, ու ավելի մանրամասն կներկայացնեմ հաջորդ վիդեոներում։ Ահա այսքան է, սիրելի բարեկամներ, գալիք շաբաթվա, այսինքն հունիսի 10-ից 16-ը ընկած մուրակային փոխհարաբերությունների մասին լուսնի հետ, այսինքն աստղացույց լուսնացույցը ներկայացրեցինք լուսին ազատ ընթացքում, նաեւ լուսնային օրերի մասին նկարագրությունը և կանխատեսումները կենդանակերպերի համար։ Անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի իմ YouTube-յան ալիքին, իսկ այս վիդեոներով սոցցանցերում, և գրեք մեկնաբանություններում, թե ինչպես են իրագործվում իմ կանխատեսումները անձամբ ձեզ համար։ Կհանդիպենք, սիրելիներս։